մարդկային հարաբերությունների մի տեսակ է, որը նույնիսկ ժամանակի այդ կատեգորիայից դուրս երևի, թեև ես ունեմ ընկերներ, որոնց այդ տարիներով չեմ շփվում, բայց որակը հարաբերությունների նիշը, այդ իրար ընկալելու և իրար հետ հարաբերվելու, ինքը չի փոխվում, ինքը համփոփոխվում է։ Ինչպես նաև զուտ մարդկային վերաբերմունքի տեսակը։ Այդ առումով Նարեկի հետ ընկերությունը շատ-շատ փորձությունների միջով անցած ընկերությունը, այսինքն և ի նկատի ունեմ և դրական փորձառությունը և բացասական փորձառությունը, որովհետև մարդկային հարաբերությունները այնպիսին են, որ հաստատվում են ժամանակի ընթացքում։ Ընկերության մեջ իսկապես կա շատ մեծ խորհուրդ, անմիջական վստահություն, մոտիկություն, այսինքն ընկերոջդ կարող ես սպանել գիսվես, օրինակ քո հարազատ եղբորս հետ չես գիսվում։ Իմ կյանքում իմ ընկերները մեծ թեր են ունեցել, սովորել եմ ընկերներից շատ ավելի, քան ստե սովորել եմ ասենք ես դպրոցում կամ համալսարանում։ Եվ դրա մեջ ես նախախնամություն եմ տեսնում, պատիվ եմ ունեցել և ունեմ մոտիկ ընկերներ ունենալու, որոնք մեծ արվեստագետներ են, այսինքն մեր հայ ժողովրդի, մեր ազգի մտավորականներ են, ստեղծագործող մտքեր են, հանճարներ են։ Եվ որ ես եկա Հայաստան 1999 թվականին, օրինակ Սվահան Արծունյանի հետ կապի մեջ էի արդեն, բայց ես իրա դունն եմ մնացել, առաջին ընկերս ա եղել։ Մեր ընկերությունը Վահանի հետ եղել է Արթուր Մերշյանի միջոցով։ Վահանի իբրև մարդ է, ինձ համար շատ հաճելի էր, նախ շատ սուր հումորով, շատ հոգեհարազատ, շատ խելացի, շատ խոհեմ և բացառիկ տղա։ Ինձ համար ոչ միայն իբրև ընկեր, այլ իբրև եղբայր, այլ վստահելի մարդ, ամեն ծրագրերը միասին էինք մշակում, Նարեկացին օրինակի համար Վահանի հետ մի օր այնքան ասենք խոսել եմ, որ ասում է լավ, հարի գնանք գրանցենք։ Ասում հա, ունենք ուրևս ուրիշ շատ հրաշալի մի ընկեր, ֆոտոգրաֆեր Հակոբը Հովհաննեսյան, և երեք ընկերով մենք գնացինք Նարեկացի արվեստի միությունը հուլիս ամիս 2000 թվական, և գրանցել ենք։ Ես արդեն ավարտել էի Կոմիտաս դասահայտություն շարքը և հայտնվեց Նարեկը, որ առաջարկեց այն իրականացնել ալբոմի տեսքով, այսինքն հրատարակել ալբոմ, որը 2000 թվականին Հայաստանի պայմաններում ինքը չտեսնված անհավանական մի բան էր։ Մենք հրատարակեցինք առաջին ձայնասկավառակը և հետո մոտակա 2-3 տարիների ընթացքում ևս 2 անգամ վերահրատարակեցինք, որովհետև միանգամից արդյունք տվեց, այսինքն այն նյութը, որ ստեղծվեց այդ ընկերային, ընկերական այդ հարաբերությունների կառուցելու հարթության մեջ, այդ նյութը սկսեց աշխատել, այսինքն այն հսկայական էներգիան, մարդկային հարաբերությունների և ստեղծագործական լիցքը, որ ուներ այդ աշխատանքը, մինչև հիմա աշխատում է և հիմա արդեն նոր բաներ կարող ենք փաստել, օրինակ շարքը ամբողջովին ընդգրկվել է երաժշտություն առարկայի, միջնակարգ դպրոցի երաժշտական առարկայի ծրագրերում, այսինքն երեխաները դպրոցում կրթվելու են նաև այդ երաժշտությամբ, որը գերագույն պատիվ է։ Կոմիտաս վարտապետը մենք բոլորս գիտենք, մեր ասենք երգերու երաժշտության փրկիչ իբրև իր բոլոր մշակումներով, իր ստեղծագործությունով, բայց ես երբեք չէի իմանում, որ ինքը ունի մի հրաշալի բանաստեղծություններու շարան, ու Վահանի հետ շփվելու, շնորհակալ առաջին անգամ Արթուրից եմ լսել այդ երգերը, բայց ինքը ներգրավում էր Վահան Արձրունին, ասենք մեր ժամանակից հեղինակային երգիչը, երաժշտություն է գրել Կոմիտաս վարդապետի երաժշտության բանաստեղծությունների վրա, շատ-շատ հետաքրքիր է, չէ՞, և այդտեղ ծնավ մեր Վահանի հետ համագործակցության առաջին, ասենք, լուրջ ծրագիրը։ Ուրեմն բանաստեղծություն, քանդակ, նկարչություն, ֆոտոգրաֆի, Վահանի
հանջարը, այս բոլորը միանալով, այսինքն մենք մեր ուժերը միանալով, ծնավ այս հրաշալի սիդին և մենք պետք է անեինք այդ ժամանակ Նարեկացի հարավեստինությունը իր էությամբ ինքը շատ բծախնդիր է, շատ խստապահանջ է, անպայման երբ որ մի բան ծնվում է, ինքը պետք է ընդգրկե մեջը, չեմ ուզում ասել ուսուցողական, բայց այնպիսի մի գործ ծնվի, որ ինքը լինի հպարտության աղբյուր և ներշնչման աղբյուր նույն ժամանակ, երբ որ այսինքն մարդ դալուց հպարտ զգաց, ստանալուց հպարտ զգաց, որտեղ ի վերջո դու ներկայացնում ես հայ մշակույթը։ Ուղիղ 10 տարի անց մենք արեցինք երկրորդ այս նյութը ստեղծվեց։ Նորից նույն այդ հարաբերությունների նյութականացված տեսակը, Մաշտոցի շարականների մշակումը Հասմիկ Բաղդասարյանի կատարմամբ, Մաշտոց Սրբազան Մարգարիտներ ալբոմը ձայնասկավառակը, որը էլի մենք արեցինք Նարեկացի արվեստի միության հետ և Նարեկ Հարթունյանի հետ։ Այսինքն, երբ որ ես խոսում եմ ընկերության մասին, ինձ հեշտ է այս պարագայում խոսել, որովհետև այն նյութը, որը որ չափվում է այդ ընկերությունը, ոչ միայն տեսանելի է, այնպիսի նյութ է, որով կարելի է հպարտանալ, և ճիշտ ասած դա է իմ չափը, այդ չափով եմ ես մոտենում մեր ընկերությանը։ Գյանքում ունենք զանազան տեսակի տարբեր ընկերներ, ընկերներ կան բնավորությամբ շատ տարբեր ընկերներ կան, որ քեզի հոգեհարազատ են, անկախ քեզանից, զգում ես, որ ես մարդու հետ մի բան կա, որ դու ուզում ես ավելի խորանաս ու մի տեղ ասում ես, որ չես հիշում, երբ էր այդ ընկերությունը, որ սկսվեց, որովհետև ասում ես, այդ մի բան է, որ վերևից է դրված, երևի, որ մեր մեջ, որ հոգու կապ է ստեղծվում։ Նարեկի յուրահատկություններից մեկը նա է, որ հետաքրքիր հոտառություն ունի, լավ իմաստով հոտառություն մարդկանց ճանաչելու։ Տարիների ընթացքում այն առողջությունները, որ ինքը ստեղծագործական առողջությունները ունեցել, գրեթե բոլոր այն արժեք ստեղծող արվեստագետների հետ, որոնց ստեղծած նյութը արժեքավոր է։ Կարելի է շատ երկար ժամանակ նստել և թվարկել այդ կյանքին վերաբերվելու և արվեստում դրսևորվելու տեսակների մասին Նարեկ։ Շատ բազմազան են, հսկայակ հանակ, բայց մի բանալիով է բացվում այդ ամենը, անշահախնդրություն և միանշանակ նվիրում։ Մենք գումարները, որ այդ մարդը, դա կոպիտ ասած, պարզ ասած, ծախսում է, իրենք մեծամասնության համար անհասկանալի են, ինչու է այդ մարդը դրանով զբաղվում։ Եվ ճիշտն ասած, կան մարդիկ, որոնք որ որոշակի այլ դրսևորում ունեն Նարեկի հանդեպ, որը որ պայմանավորված է այդ չհասկանալով, այսինքն չի կարող հայ մարդը 10 տարուց ի վեր բարեգործությամբ զբաղվել, ուրեմն մի բան կա էլի տակը, այսինքն մտայնությունն էլ կա Նարեկի շուրջ և այդ բևեռն էլ կա վերաբերմունքի, որը և բերել է որոշակի բարդություններ ինք կյանքում Նարեկի։ Մենք ապրում ենք, այսինքն կյանքն էլ նվեր չէ, ամեն օր նվեր է, մենք հասկանում ենք ավելի ընկերության մեջ ով են անգեղծ բարկեշտ ընկերները, որտև ընկերության մեջ էլ կա ասենք լավն ու վատը, դու մեկ-մեկ չես հասկանում, որտև ընդեղ էլ կա ցավոք սրտի թավաճանություն կամ թավադրություն կամ, բայց երբ որ մի քիչ կյանքը սովորացնում է, ընկնում ես, վիրավորվում ես, սիրդ կոտրվում է և ընդրում ես արդեն քո ընկերները ավելի զգուշ և նրանք, ովքեր մնում են, դու հասկանում ես, որ դա իսկապես օժդված են այն արժանիքներով, որ դու էլ քո մեջ միշտ ուզում ես պահպանես անգերձությունը, պարգեշտությունը, մաքրությունը, վեհությունը, բարիությունը։ Հայրիկս միշտ հավատում էր, որ պետք է ինչ-որ տրվում է, ասում է, դա նվեր է ու դա դու պետք է վերադարձնես քո հնարավորին չափ, քո կարողացին չափ, ու Մարիկսեն ասում էր, դու եթե գիսվում ես, ինքը շատ ավելի արժեքավոր է դառնում և դու այդ գիսվելով շատ բան ես սովորում դիմացինից, մարդ պետք է դա, դալու մեջ կա մեծ խորմուրդ,
թե դու ես ուրախանում, դե, ասենք ընկերդ դիմացինդ կամ ստացոնը։ Եվ ընկերության մեջ դա շատ է, այդ գիսվելու գաղափարը շատ կա, դա շատ կարևոր է։ Ինք շատ հետաքրքիր տեսակ է, որովհետև նախ տարիների ընթացքում եւ այդ այն փորձությունները, որը որ ինքն է անցել Հայաստանում, ինքը տեսակը չի փոխում։ Նարեկը զարմացնում է ամեն անգամ եւ ինձ եւ առաջվող իր հետ մարդկանց այդ թեթեվությամբ, այդ անհասկանալի լավատեսությամբ, անըմբռնելի հլավատեսությամբ եւ իհարկե շատ օրինակել է ինքը այն առումով, որ ինքը խորը հավատքի մարդ է։ Իր տեսակի մեջ լրիվ ինքնաբավ եւ հաստատված, երբեւե առիթ չեմ ունեցել ականատես լինելու, որ ինքը իր արժեքներից կամ իր տեսակետներից հրաժարվի, որքան էլ որ ենթադրենք ցավոտ չլինեն որպես հետևանք իր համար, որովհետև մարդկային կորուստները նույնիսկ ընկերական շրջապատում հսկայական են իր մոտ։ Չի դառնանում ինքը, չի չարանում, վերաբերվում է նրան որպես փորձությանը, որը որ յուրաքանչյուր մեկ մեզանից պիտի հաղթահարի, որպեսզի շարունակի իրեն մարդս գալ։ Այդպիսի մարդկանց հետ ենք շփվում, մենք մեզի էլ ենք ավելի լավ ճանաչում։ Ընկերոջում ցույցով, այսինքն մեզի ասելով ձանիրս քեզ ասացված, որ միշտ հայրիկս ասում են, դա իր մեջ ընդգրկում է, որ մենք ոնց է, որ իբրև հայ, քրիստոնյա, մենք մեզ ենք ճանաչում, հա՞։ Առանց հավատքի, առանց տիրոջ կամքի ոչինչ չի ստացվում կյանքում։ Դա պարզ է, միտեղ գանիս է, որ մենք դա կաչ հասկանում ենք, նախախնամություն կա, մենք ունենք մեր առաքելությունը կյանքում, ամեն հայ քրիստոնյա։ Եվ կյանքի առահետի մեջ դու հանդիպում ես լավին ու վատին։ Ու հանդիպելով, ասենք ես շատ լավի եմ հանդիպում, շատ վատի եմ հանդիպել։ Գուզեմ լավի վրա միշտ կենտրոնանալ ու վատը չխոսիր այդ մասին։ Դա ուղղակի դասեր են, որ պետք է դրանց քաղենք ու բայց կենտրոնանանք լույսի վրա։ Իմ առաքելությունը ես կյանքիս մեջ հասկացա, որ ներգացի արվեստի միությունն է։ Միտեղ եւ շնորհիվ այդ առաքելության ես կարողանում եմ շփվեմ եւ կարողանում եմ ստանալ եւ տալ։ Ու դրա համար եմ ասում, երբ որ տեսնում եք երեխու կայծը աչքի մեջ, երբ որ տեսնում եք ժպիտը աշմանդամի դեմքին, երբ որ տեսնում եք մարդիկ, որոնք ամեն օր մի հայր օքի մտնում ենում են արեկաց, երբ որ այստեղ միջոցառումներ են, այստեղ մարդիկ մտնելուց, ասում եմ, չէ, դա քրքիր է, այստեղ կա շատ հետաքրքիր ոգի կամ այստեղ հոգի է դրված, այդ սիրտ կա, այստեղ այդ ամեն ինչը վերևից է, հավատքի հետ կապված, չէ, պարզ է։ Երբ որ հավատքը պահում ենք ուժեղ եւ հավատարիմ ենք տիրոջ, դերը տալիս է։ Չի նշանակում ամեն ինչ հեշտ է, ընդհակառակը, մենք խաչագիրներ ենք, ընդրում ենք դժվար ճանապարհը։ Հեշտ ճանապարհը բոլորը կարող են ընդրել ու ապրել անձնասիրական կյանք։ Բայց եթե որ մեզ դժվար է, դա նշանակում է, դու պիտի ծարայես տիրոջը, ու ինչ ծարայում, դա քո կյանքի մեջ արդեն զգում ես։ Միտեղ գալիս է, որ դերը տալիս է քեզ այնքան ուշիմություն, որ դու ունես ընդրություն։ Իմ մեջ դրել է այդ ցանկությունը, եւ երբ որ եկել եմ, ես լսել եմ, եւ ընտրել եմ դժվար ճանապարհը։ Որդեգրերով Սուրբ Գրիգոր Նարեկացի անունը, դա մեծ պատասխանատվություն է։ Լինել հավատարիմ այդ անունին եւ աշխատել մաքուր այդպես, ինչքան կարելի, ինչքան հնարավոր է։ Դրա համար էլ Նարեկացի արվեստի միությունը, օրինակ, համար միջի որ հավատարիմ լինելով 2004-ին դռներն ենք բացել մենք, ամեն ինչ միշտ անվճար է, ամեն ինչ միշտ արվում է իսեր արվեստի, իսեր մշակույթի, իսեր սիրո, եվ չէ ասված սեր է։ Արվեստի ոլորտում և որոշակի մարդկային հարաբերությունների պարագայում ես կարծում եմ, որ պատահականություններ չեն լինում։ Յուրաքանչյուր իրադարձություն շաղկապված է նախորդող և հաջորդող իրողության հետ և նաև պատճառաբանված է նրանցով։ Այդ առումով մեր ընկերությունը շատ իլյուստրատիվ է նարեկի, որովհետև մենք միշտ փորձում ենք
նյութականացնել, լավ իմաստով նյութականացնել մեր ընկերային հարաբերությունները եւ վերջին գաղափարը, որ ընդհանրապես մի քանի շաբաթ առաջ ծնվեց մեզ մոտ, սա Նարեկացի արվեստի մշակութային փառատոնն է, որը որ մենք որոշեցինք, որ պիտի ամեն տարի կազմակերպվի եւ որի հիմնական գաղափարը ներկայացնելն է Հայաստանի ներքին ստեղծագործական ռեսուրսը։ Ֆոտոգրաֆիայի հետ կապված մի քանի, ասենք, տարի զբաղվելով, քան ես լուրջ չէի անում, չնայած հետաքրքիր ֆոտոներ ստացում էին, մի օր ծնավ, մի օր ոչ։ Որ ես անվանել եմ ֆոտորը, կարելի դեսեն ֆոտորը, ինքը ֆոտոգրաֆի աուրա բարերի միացումն է։ Ու այս ոչն է, ասա ավելի լավ կտեսնեք, ոնց որ ինքը հեշտակն է։ Հեշտակների հավատում եմ ինչայնոտ և սենց մի հատ կարող է դիտաղելի թվի, ծեզի, բայց կարծում եմ, որ մի օր հեշտակները հավատվեցին, ասացին լավ, մենք մի բան էլ Նարեկին տանք էլի, որովհետև ես, ասինքն, ոչ երգահան եմ, ոչ երաժիշտ եմ, ոչ քանդակագործ եմ, ոչ մի այդպիսի ցիրկ չունեմ ես, բայց միշտ ցանկությունը այնքան է եղել մեջս, որ բայց դիսցիպլինը չունեմ, սերը հերիք չի, որ ես ոնա գիտար շատ եմ ցինում, գրուպի Քախվերդյանին կամ Արտինին, որ լսում էի, ես ուզում էի գիտար սովորել ու երգել, բայց սերը կար, բայց դիսցիպլինը չունեմ։ Մի խոսքով, մի օր էլ ծնավ այս ֆոտոգրաֆիայի ոճը։ Երախտապարտ եմ միշտ մնում, որ դերը ընձայել է, ճանապարհ այնպես է եղել, որ իմ ճանապարհին ես հանդիպել եմ հրաշալի մարդկանց, հրաշալի ընկերների։ Սա երջանկություն է պարզապես, որովհետև ինքը ոչ բան քեֆ ուրախության ընկերություն է, ոչ սուրճի բաժակի ընկերություն է, ինքը մի այլ տեսակ է հարաբերությունների, որի մեջ եմ և որով էլ բնորոշվում է իմ ընդհանրապես լինելը և արվեստի մեջ և ընդհանրապես մարդկային հարաբերությունների դաշտում։